70-ականներին հայկական ֆուտբոլում հայտնվեց նոր անուն, որը հետագայում դարձավ համաշխարհային գերազդը։ Նրան անվանեցին նույնիսկ ԽՍՀ Մարադոնա։ 1975 թվականին 20 տարեկանում նա փոխարինման մտավ Բավարիայի հետ մրցավեճում և աստիճանաբար դարձավ Հայաստանի լավագույն թիմի Արարատի ավակն ու առաջատարը։ Արարատի կազմում լեգենդար ֆուտբոլիստը ԽՍՀՄ առաջնություններում անցկացրել է 305 խաղ, դառնալով 93 գոլի հեղինակ։ Խորիկի յուրահատուկ տեխնիկան, խաղակազմակերպելու ունակությունն ու ձախ ոտքի կրակոցային հարվածները փոքրամարմին հային տարան նաև ԽՍՀՄ հավաքական, որի կազմում նա անցկացրեց 37 հանդիպում, խփելով 8 գոլ։ 1976-ին Հովանիսյանը ԽՍՀՄ երիտասարդական հավաքականի կազմում դարձավ Եվրոպայի չեմպիոն, իսկ 4 տարի անց օլիմպիական խաղերում նվաճեց բրոնզե մեդալ, ընդ որում նա միակ հայ ֆուտբոլիստն է, որը մեդալ է նվաճել օլիմպիական խաղերում։ Ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո Խորեն Հովանիսյանը մի շարք ակումբներում աշխատել է որպես գլխավոր մարզիչ։ 1996-ից 97 թվականներին գլխավորել է նաև Հայաստանի ազգային հավաքականը։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։